πάρει ο Χαρτζαντζή. Και μια εντυπωσιακή εμπειρία. Ερήνα και εμπειρία. Και Տիկնայք և պարոնայք, բարի երեկո։ Եվ այդ համադրությամբ ծնունդ է առել մի նվագախումբ, որը վստահ ենք իր կատարումներով, դեռևս խորհրդային ժամանակաշրջանի մանկական նվագախմբերի փորձառություն բաղադրույքները, ինչպես նաև պատանիների աշխատասիրություն։ Կոմպոզիտորական արվեստի հանրահռչակման նպատակով ստեղծված նվագախմբն ու երգչախումբը կազմավորվել են Երևան քաղաքի երաժշտական և արվեստի 25 դպրոցների Մեծագով պարոն նախագահ, Մեծագով պարոն վարչապետ, դեամփարտեր, ազգային ժողովի Մեծագով նախագահ, միասին ընտանեկան ջեր միջավայրում զրուցում էինք, ես նրան խոստացա, որ տարին Մանսուրյանական են լինելու։ Եվ մենք մեր թիմով մի գեղեցիկ ստեղծագործություն, որը Մանսուրյանական տարում երևանցիներին նվիրում է հենց ինքը, Տիգրան Մանսուրյանը։ Նկարհանման հանգամանքը հաշվի առնելով։ Այս ամռանն ամեն շաբաթ մեր քաղաքացիներն ու մայրաքաղաքի հյուրերը ականատեսը կդառնան երաժշտական մեծ հրավառությամբ և Երևանը կշնչի տարբեր ոճերի և նախասիրությունների երաժշտությամբ, ջազ, նվագախմբի գործունեության առանցքն է դառնալու։ Եվ ի նշանավորումն այս կարևոր իրադարձությունների, այսօր առաջին անգամ կհնչի Տիգրան Մանսուրյանի Երևան ստեղծագործ դիրիժոր Հարություն Արզումանյան։ Խմբավար Լիլիթ Եդիգարյան։